ձեզ։ Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստադեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Արևմտյան Հայաստանի ուրբայի մեջ հայտնաբերվել են անտիկ դարաշրջանի խճանկարներ։ Եվրոպական հանձնաժողովը գտադաբարդե 2020 թվականի պատերազմի ընթացքին Ադրբեջանի կողմից Սուրբ Ղազանչեցոց եկեղեցի ռմբագոծումը։ Երափնուրի մեջ կստեղծվի Արցախյան ազատամարտի ժամանակ զոհվածներու և անհայտ կորածներու հուշը համալիր։ Մասնակիտական կրթության հնարավորությունը ընդլայնվել է Ախալքալաքի մեջ։ Նյու Յորքի մեջ տեղադրվել են հակաերդողանական բնույթի վահանակներ։ Մենք այս փոքրիկ Հայաստանի դերը չենք, մենք շատ ավելի մեծ Հայաստանի դեր ենք Վովա Վարդանով։ Այսօր Ալեքսանդր Թամանյանի ծննդյան օրն է։ Արևմտյան Հայաստանի ուրբանահանգի Վիրանշեհիր Քավարին Մեջաբորինի Բեղումներու արդյունքին հայտնաբերված հռոմեական ժամանակաշրջանի խճանկարները Պետական Պաշտպանության տակ վերցված են։ Ոստիկանության օպերատիվ խումբը Ազան կստացեր է իր դան պատերազմին չարդոնված Բեղումներու կատարված կասկածյալի հասցեով, որտեղ իրականացված օպերատիվ գործողություններու արդյունքին բարձվել է, որ 300 կիլոմետր տարածքի վրա արգա են տարբեր քույներու և նախշերու խճանկարներ, որոնք կպատկանին հռոմեական ժամանակաշրջանին։ Խճանկարները պաշտպանության տակ են, կասկածյալը Հերմանի ենթարգվել է ոստիկանության բաժանմունք ցուցմունք տալու համար։ Եվրոպական խորհրդարանի պատգամավոր Լուկաս Ֆուլլասի գոմե Եվրոպական հանձնաժողովին ուղված հրադադար հարցաթերմանի պատասխան բարձր ներկայացուցիչ փոխնախագահ Ժոզեփ Բորելը Եվրահանձնաժողովի անունով դադարել է ադրբեջանական զինվաճուժերու գոմե Շուշիի Սուրբ Ղազանչեցոց մայրդաջարի ռմբագոծումը։ Եվրահանձնաժողովը գահիտն է, որ խիստ կդադարել է Արցախի գերոնական և պատմական հուշարձաններու ոչնչացումը և կընդգծե մշակութային և գերոնական ժառանգության պահպանման և վերականգնման կարևորությունը։ Իր պատասխանի մեջ Եվրահանձնաժողովի բարձր ներկայացուցիչը նաև հիշադակե Մագյան վտանգության խորհրդի 2347-րդ բանաձևը, որը կսահմանե գերոնական, ուսումնական և մշակութային կենտրոններու թիրախավորումը որպես ռազմական հանցակործություններ։ Երափնուրի զինվորական բանթեոնին մեջ կստեղծվի Արցախյան ազատամարտի ժամանակ զոհվածներու և անհայտ կորածներու հուշը համալիր։ Արմեն Պրեսի փոխանցումը Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանի որոշմամբ հաստատվել է հուշը համալիրի ստեղծման աշխատանքներու համագարկման աշխատանքային խումբի անհատական կազմը։ Աշխատանքային խումբը կղեկավարի Հայաստանի Հանրապետության վարչապետի աշխատակազմի ղեկավար Արսեն Թորոսյանը, խումբի կազմին մաս կգազմեն ազգային ժողովի պատգամավոր Արման Բաբաջանյանը, արտաքին գործերու նախարարի դեղակալ Ավետ Ադոնցը, Կրթության Կիտության Մշակույթի և Սպորտի նախարարի դեղակալ Արա Խզմալյանը, Երևանի քաղաքապետի դեղակալ Կայանե Մելքոմյանը և այլ բարձրաստիճանանցեր։ Սամցխե Ջավախեթի Պետական Համալսարանի Ախալքալաքի մասնաշենքին մեջ 2020 թվականին կգործե Մաքսային Կորց մասնակիտական ծրագիրը։ Այս տարի սեպտեմբերին գավելնա 5 նոր ծրագիր. Անդարդնդեսություն, այքեբան, էլեկտրաէներգիա, հաշվապահություն, համագարկչային ցանց և համագարկեր։ Ձրագիրը հասանելի է ինչպես լիարժեք միջնագարկ, այնպես էլ բազային գրթություն ունեցողներու թիմորդներու համար։ Բազային գրթություն ունեցող թիմորդը կարող է մասնագիտությանը զուգահեռ սորվել դպրոցական ձրագիրի բարդատիր արարքաները։ Համապատասխան ապարտստացված դիպլոմը կփոխարինե ատեստատին։ Միջնագարկ գրթության հավաստակիրին համարժեք դիպլոմ ունեցող թիմորդը կարող է ուսումը շարունակել ցանկացած բու։ Նյու Յորքի ամենապանուկ պողոտաներեն մեկը Times Square-ի մեջ տեղադրվել են հակաերդողանական բնույթի վահանակներ։ Վահանակներու վրա մասնավորապես գրված է «Գանգար Էրդողան», «Թաթարեցուր ֆեմիցիտը Էրդողանական Թուրքիայի մեջ»։ Թուրքիայի իշխանամերձմամուլը այս դեպքը շտաբեր է վերակրել Ամերիկա Միացյալ Նահանգներու Գյուլենական համայնքին։ Թուրքիայի մեջ Գյուլենականներու ցանցին անոր հիմնադիր Իսլամի քարոզիչ Ֆեդուլա Գյուլենի անունով կանվանեն Ֆեդուլահական հավաքչական գազմագերբություններ, հապավումը Ֆետո։ Նշված է, որ Ամերիկա Միացյալ Նահանգներու հիշյալ բողոդային մեջ քովաստային վահանակներու դեղացրելը 100 հազարավոր դոլարներ կարժե։ Վոմա հասարակական գազմագերբության նախակա հետախույզ Վովա Վարդանովը 24news.am լրատվական գայքին տված է ձավալուն հարցազրույց։ Ցեզի կներկայացնենք հարցազրույցեն ուշագրավ հատվածմը։ Մենք շատ հաջող կմոռնանք, որ մենք այս փոքրիկ Հայաստանի դերը չենք, մենք շատ ավելի մեծ Հայաստանի դեր ենք, և հիմա մեզ մեխլածը, քողացածը, քողոնը գվայել է թուրքերը, և մենք հիմարապար հաշտված ենք այդ միտքի հետ։ Եթե մենք վերջապես սկսենք մարդունակ բնակչություն ձևավորել Արցախի ինքնավար հանրապետության տարածքին մեջ, Հայաստանի անբաժան մաս, եթե մենք նման բնակչություն ձևավորենք Հայաստանի հանրապետության տարածքին մեջ, սկսենք միլիտարիզացնել մեր հասարակությունը և պետությունը, մեզի մեծ հաջողիկով շատ օգնողներ կգտնվին, ինչպես նաև ռուս խաղաղապահը ավելի հաջելի կգտարե իր բարդականությունները, և մեր ռուս տաշնակիցը 100 երկու ռազմաբազայի ավելի լուրջ կնայի իր բարդականություններուն։ Վովա Վարդանով, տեսանյութի ամբողջությամբ մեր YouTube-յան էջալիքով։ Ալեքսանդր Հովանեսի Թամանյանը ծնած 1878 թվականի մարտի 4-ին Եկատերինոթարի մեջ, 1904 թվականին ավարտել է Սանկտ Պետերբուրգի Թագավորական Քաղարվեստի Ակադեմիայի Բարձրագույն Քաղարվեստական ուսումնարանը։ Թամանյանի առաջին աշխատանքը Սանկտ Պետերբուրգի Սուրբ Կատարինե հայկական եկեղեցու վերակառուցումն է։
Թամանյանը գիրար էր տասական և 18 տարի ու 19-րդ տարի սկիզբ ռուսական ճարտարապետության ձևերը ինքնադիպ մեկնաբանությամբ։ 1914 թվականին Թամանյանը ընդրվել է Սանկտ Պետերբուրգի քաղարվեստի ակադեմիայի ակադեմիկոս, 1917 թվականին ակադեմիայի խորհրդի նախակա, 1919 թվականին տեղափոխվել է Երևան, իսկ 1921 թվականին Իրան, 1923 թվականին հրավիրվել է Հայաստան։ Անոր ճարտարապետական առաջին աշխատանքը Երևանի գլխավոր հատակագիծն է, որը դարձել է մայրաքաղաքի հետագա հատակագիծներու հիմքը։ Թամանյանը կոդևորեր է քաղաքը, նշեր է քաղաքի հորինվածքային կենտրոնն ու առանցքները, ներկայիս հանրապետության հրապարակը, գլխավոր բողոդան, օղագացևը սպոսայքին, հյուսիսային բողոդան։ 1934 թվականին ճարտարապետը սկսեր է մեծ Երևանի հատակագծելը, որ անավարտ մնացել է։ 1925-33 թվականներուն Թամանյանը գազմեր է նաև Գյումրիի, Վաղարշաբադի, Ստեփանագերդի, Նոր Բայազեդի, Ախտայի և այլ բնակավայրերու հատակագիծերը։ Թամանյանի գլուխ գործոցները Հայաստանի Հանրապետության Կառավարական տուն և Օպերայի ու Բալետի թատրոնի շենքը վերջինս 1937 թվականին արժանացել է Փարիզի համաշխարհային ցուցահանդեսի մեծ ոսկե մեդալի։ Թամանյանի անունով Երևանի մեջ կոչվել են փողոց, որտեղ տեղադրված է անոր հուշարձանը, Հայաստանի ճարտարապետներու տունը, թանգարանի ինստիտուտը։ 2001 թվականին Հայաստանի ճարտարապետներու միությունը սահմաններ է Թամանյանի անվան ոսկե մեդալ։ Այսօրվա համար նախատեսած էինք այս կանը։ Հաջորդին ցեզի կներկայացնենք Մարգարիտ Ներանսամբը Զարդար քուրուկը ստեղծագործությունը։ Zartar kuruk juvar nure, yesasi mer tar zambura, yesasi mer tar zambura. Դեսօր վագյան պահճական դարպերագը ներկայացված արեմ մտյան Հայաստանի պետական հերուստադեսության պաշտոնական գայքեչեն։ Մնացեք խաղաղությամբ։